Զովածին ծառողների ծնողները պնդում են, որ սա նաև ոշակի առումով բանակի ոգին կոտրելու համար է։ Պատերազմից 5 պակաս կգտնում։ Մենք հաշվի առնելով այս իրավիճակը եւ նաեւ ժամանակահատվածը, մենք երեք ականատեսը եղանք, թե ինչպես էր Նիկոլը Ավինյան Տիկոյի հետ գնացել Գժանոց, օրինակ։ Այսինքն եւ այնտեղ Ավանեսյանն էլ իրենց հաշվետվություններ ներկայացնում, թե ինչ ճաշատեսակներ են Գժանոցում պատրաստում, հոգեբուժարանում հոգեկան հիվանդների համար եւ այլն, հոգեկան առողջությունից էին խոսում, ինչ որ տարածքի բարեկարգումից էին խոսում եւ այլն, ապա եթե այս ամենը իհարկե իր հետ համադրում ենք եւ նաեւ այն, ինչ հայտարարություններ արվեցին Նիկոլի կողմից, հասկանում ենք, որ տեղի է ունենում ուղակի նորից ծրագրված գործընթաց, որ այս հարցակման դեպքում մենք նույնպես չենք կարողանալու մեր ուժերին ապավինել եւ մեր ուժերով հաղթահարել այն ամբողջը, ինչ որ մեզ սպասվում է, այսինքն այդ մարտահրավերները հաղթահարելու համար մեզ անհրաժեշտ է իհարկե եւ միասնություն եւ բանակի կազմակերպվածություն, փոխարենը գնար Նախիջևան, օրինակ Գնիշիկ Խաչիկ, որտեղ ճանապարհները բացել է թուրքերի համար, փոխարենը գնար Ջերմուկ, որտեղ նույնպես ճանապարհները բացել է թուրքերի համար, փոխարենը գնար Գեղարքունիք, Սոտ, Քվերին Շորժա, Նորա Բակ, Ազատ, այսինքն այդ ամբողջ տարածքը, որը թույլ է տվել, որ գան, այո, այդտեղ թարեն, փոխարենը գնար ներքին հանձ Սյունիքում եւ այլն այդ տարածքները, այո, ինչ է տեղի ունենում նախապես, օրինակ օգոստոսի արդեն 27-ներ թե 28-ներ Էրատոն գնում է Բնունիս, բացում են ինչ որ հյուրատուն, այսինքն թմրեցնում են, էլի ծնողների հետ զոհվածների հյուրատուն է բացում, բայց ինչի համար, հենց այն Բնունիսն է, որը շատ կարևոր նշանակություն ունի այդ միջանցքներից մեկի տարանցիկ ճանապարհ լինելու համար, Սիսիանի կողքն է անմիջապես, այդ անգեղակոտ շաղատ հատվածն է, որ գնում է նորից Նախիջևան, այդ հատվածում է գտնվում, հետո Էրատոյին ուղարկվում, այսինքն Էրատոն իր նախաձեռնությամբ է իհարկե ծրագրի ներքո, հանձնարարականի ներքո, բայց գնում է Կիև, հանդիպումներ է ունենում մարդկանց հետ, ովքեր որ առաջինն էին շնորհավորել Ալիևին, թուրքին, այս Արցախյան 44-օրյա պատերազմի, իբրև թե հաղթել են, պայմանավորված պատերազմի այդ հաղթանակով։ Մենք գտնվում ենք այլևս այլ փուլային հատվածում պատերազմի, որը գուժում է լայնածավալ պատերազմական գործողություններ։ Հետևաբար նման ոճը, գործելակերպը, որը այսօր մենք այս դատարանի առջև կանգնած ենք եւ տեսնում ենք, թե ինչպես է զոհվածի ծնողը կալանավորվում, այսինքն գտնվում արգելանքի տակ, խոսում է այն մասին, որ այո, ամեն ճանում են, որպեսի ծնողները եւ նաեւ ապագա մեր մարդիկները ունենան ուղղակի հուսահատ դիրքորոշում եւ ձեռքերը ընդհակառակ իջեցված դիրքորոշում ունենան։ Իսկ պատերազմի վտանգը այսպես ռեալ է, թե պարզապես ուժերի ցուցադրությունը նաև միջանցքը թղթով կորզելու համար, որպեսզի հանրությանը ասվի, հա, կամ պատերազմ, կամ տալիս ենք, որտեվ սայլ է քննարկվում։ Ուրեմն ասեմ ձեզ, պատերազմի վտանգը իրական է, որովհետև այն, ինչ որ մենք տեսել ենք բարձունքներում, որոնք գրաված են, այսինքն պայմանավորված են գրավել թուրքերը, եւ ինչ որ կատարվել է նաեւ այդ պայմանավորված պատերազմի հետևանքում մեր այն ժամանակ, որ ազատագրել էինք այդ տարածքներում, խոսում է այն մասին, որ այնտեղ տեղի է ունեցել բացարձակապես ռազմական շինարարություն, այսինքն ռազմական նպատակների համար շինարարություն է տեղի ունեցել, այդ հսկայական ճանապարհները, օդանավակայանները, այդ շինությունները, որոնք եւ հոսպիտալ են եւ նաեւ կազարմաներ են, սա ինչ է նշանակում, որ պատրաստվում են իրականում պատերազմի։ Երբ Իրանը հայտարարում է, որ թույլ չի տալու քաղաքական քարտեզների փոփոխություն, սա
եւ բարբերաբար հաճախակի այդ մասին խոսում է Իրանի բարձրաստիճան ինչ որ պաշտոնյա, սա նշանակում է, որ այո, վտանգը եւ Կովկասյան ֆրոնտի բացումը դարձել է անխուսափելի եւ հետեւաբար, եթե մենք այստեղ չենք ներդնում նոր ռազմաքաղաքական ղեկավարություն, ապա մենք նորից, ինչպես 100 տարի առաջ, ուղակին գնելու ենք ոտքի տակ եւ մեզ բնաջնջելու են մեր բնորանի այս փոքրիկ հատվածից եւս։ Տեսեք, Գարի Գալեյանին փորձում են նաեւ պատվի հետ խաղալ, հա, թմրամիջոցների հետ են կապում, իբրև մարիխուանա են հայտնաբերել։ Դե գիտեք, այս հին մեթոդը, որը 30 եւ գումարած տարիների ընթացքում միշտ կիրառվել է իրավապահ մարմինների կողմից, երկար ժամանակ է չէի լսել, որ ինչ որ մեկի գրպանը կարող են թմրամիջոց գցել։ Հիմա փաստորեն էլ չունեն որևիցե այլ ձևաչափ, նորից այն հին շահագործված, բայց արդեն իսկ սպառված մեթոդին են դիմել, որ իբրև թե մեքենայից ինչ որ այո, սա ակնհայտ է, որ քծված փաթեթ է եղել, բայց դրան ի հակադարձում ես պետք է ասեմ, որ մեր իրավապահ մարմինները թող հիմա միատ նայեն եւ Տիկո Ավինյանի վարքագիծը եւ մնացածի վարքագիծը եւ նրանց, այսինքն նրանց եւ բնակարանները խուզարկեն եւ մնացած ավտոմեքենաները եւ տեսնեն, թե ինչ թմրամիջոցներ են նրանք օգտագործում, բայց բացի այդ, այս ընթացքում որ շրջում ենք մենք Երևանի փողոցներում, բակերում, ուղղակի աննախադեպ է թմրամիջոցների օգտագործման հետևանքով թափված պարագաները, ներգարկիչներ, պիպետկաներ եւ այլն։ Բացի այդ, էլեկտրոնային խանութները, Telegram ալիքները օրեկան երևի շուրջ 1200 վաճառք է տեղի ունենում թմրամիջոցի։ Եթե մենք համադրում ենք եւ նաեւ այն, որ Իտալիայի ոստիկանությունը հայտնաբերեց այդ հսկայատվը շուրջ 1 միլիարդ դոլարի այդ նարկոտիկները, ապա հասկանում ենք, որ ուղղակի մենք հիմա գտնվում ենք մի աննախադեպ վիճակում եւ ծիծաղելի է այսպիսի ցավ ունեցող, այդպիսի հրաշք երեխային գետինը դնելով, այսինքն հողի մեջ դնելով մարդուն, այսօր վերել այստեղ եւ ինչի մեջ մեղադրել, այն էլ այն հին մեթոդներով, ամենաէժանագին մեթոդներով ինչ որ մեղադրանք առաջադրել։ Սա ուղղակի ցավալի է, հարիր չէ։ Իհարկե ժամանակը հարցերին լուծում է տրամադրելու, բայց այս ընթացքում մեզ ուղղակի փորձում են նորից հյուծել, նսերմացնել, թուլացնել, բսկտել, որպեսզի մեր դիմադրությունը հնարավոր չլինի դրսևորել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։